Ես այժմ գտնվում եմ Գյումրի բժշկական կենտրոնում, նշեմ, որ 13:20-ից 13:30-ի սահմաններում Գյումրի բժշկական կենտրոնը տեղափոխվել Արշակ Վարդևանի Գրիգորյանը։ Գյումրի բժշկական կենտրոնի փոխտնօրեն Արմեն Խաչատրյանի փոխանցումը նրա մոտ ախտորոշվել է գլխի թափանցող միջանցիկ հրազենային վնասում։ Բժիշկները չեն կարողացել փրկել նրա կյանքը, վիճակը եղել է ծայրահեղ ծանր։ Մենք նաև փորձեցինք կապ հաստատել Հայաստանի Հանրապետության ոստիկանության, լրատվության և հասարակականության հետ կապերի վարչության պետ Աշոտ Ահարոնյանի հետ, վերջինս հեռախոսի միջոցով մեզ փոխանցեց, որ Արշակ Վարդևանի Գրիգորյանին հայտնաբերել են իրենց տան նկուղում, նրա կողքին եղել է նաև հրազենը։ Բոլոր տեղեկությունները եւս մեկ անգամ նշեմ, որ նախնական են։ Մենք շարունակում ենք գտնվել Գյումրի բժշկական կենտրոնում, մանրամասներ կփորձենք հայտնել նաեւ առաջիկա թողարկումների ընթացքում։